հետ աղջիկնում, վեր կարար քինար, բայց ես քեզ հաճում, ես տղում, վիճթավորով հետև թորքը ճանապարը կապալա, կպպպյա դիրել, դրոշա տնգալ, այլ որով հետև ես օզմում ստղին իմ, խեր, որով հետև ես սիրահարված ու ես երգրի ու ծզ լողջիտ, որով հետև ստղա իմ տոնս, որով հետև ես զգում վեր մենակ ստղ, ես մծ աշխարքումս մենակ ստղա իմ տղս, որով հետև մենակ ստղ ապրելավ, ես կարիմ ինքս ինձ պատասխանիմ, գուվում ես, որով հետև մենակ ստղ, ես կարիմ ինձ իսկականից ազատ զգամ։